Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Երկու հեռուստաընկերություն։ Արյուն Խաչատրյան, ընդդիմությունը այստեղ չի տեսնում իր մեղքը, որ Փաշինյանը արդեն հասել է կաթողիկոսին։ Նկատի ունեմ, որ չկարողացան ժամանակին հեռացնել, որովհետև փորձեր արվել են։ Դե եթե փորձեր արվել են, Այս իրավիճակում դուք ինչ ելք եք տեսնում, ընդդիմությունը ինչ պետք է անի, պետք է օրակարգ թելադրի Նիկոլ Փաշինյանը եւ ընդդիմությունը գնա այդ օրակարգի ետևից, թե գուցե դուք նաեւ հիմա օրակարգ թելադրեք։ չէ, մենք մեր օրակարգը ունենք, այլընտրանքային օրակարգը ներկայացրել ենք։ Իդեպ մենք հենց մեր քաղաքական ուժն է, որ դաշնակցն է դեռևս 19 թվականին, երբ բոլորը ասում են վերևն Աստված ներքև Նիկոլ Փաշինյան կամ չէ, երկուսն էլ հավասար ինչ որ միտեղ հորիզոնի վրա։ Մենք էինք ասում, ժողովուրդ բռնակալություն է գալիս։ Մենք էինք 20 թվին պայքարում, 21, 22, 23, 24, 25 թվին։ Հիմա դատարանի բակում ովքեր են։ Մերոնք են, չէ, մերոնք են։ Մերոնք են դատարաններում, մերոնք են զնդաններում։ Այլ խնդիրը, որ հիմա մենք տեսնում ենք, որ հասարակական ճնշումը չգեներացվեց։ Նիկոլ Փաշինյանը թեպետ ասում է չեք ուզում հեղափոխություն արեք, բայց մարդիկ որ հավաքվում են, տեսնում եք ինքը ինչ հակահեղափոխություն է իրականացնում։ Գնում ենք դեպի ընտրություններ, ճիշտ է չենք բացառում, որ այս 7 ամսվա ընթացքում ինչ որ զարգացումներ կարող է լինեն եւ օրենքը մեզ հնարավորություններ է տալիս հակազդելու։ Բայց գնում ենք դեպի ընտրություններ եւ նաեւ աշխատելու ենք կոչ ենք անելու, որ բնակչությունը մասնակցի ընտրություններին, ինչ որ մենք տեսանք վաղար շաբաթում, ինչի Նիկոլ Փաշինյանի տեխնացուն անցավ։ Ճիշտ է, ընտրողների 22%-ն էլ չի հավաքել, որովհետեւ մասնակցությունը քիչ է։ Այսինքն, ուղղակի կոչ ենք անելու մարդկանց գնալ եւ մասնակցել։ Ընդդիմադիր դաշինքներ ձևավորել, այլ ոչ թե ձայները փոշիացնել, որովհետեւ այդ բոնուսի արդյունքում է, որ Նիկոլ Փաշինյանը օրինակ ազգային ժողովում ունի ընտրողների ներողություն, падգամավորների 2/3։ Այն դեպքում, երբ ժողովրդական քվեարկությամբ 53.9%-ներ հավաքի։ Խնդրեմ Նյուզայեմ։ Պարոն Խաչատրյան։ Իդեպ ներողություն եմ խնդրում, Նիկոլ Փաշինյանը 2-3 տարի առաջ ասելացը գնաց սատանա բռնի։ Երևի դա էլի փորձում է եկեղեցու մեջից են սատանաներին գտնեն, որ վեհապարի անունը զեղչեն։ Այդ հրամանի շարունակությունն է։ Պարոն Խաչատրյան, քիչ առաջ իշխանական падգամավորները լրագրողները մեղադրում են, թե ինչու ենք մենք օրինակ եկեղեցու թեման օրակարգային դարձնում եւ նախագծերից չենք խոսում։ Մեղադրանքը մեզ էր ուղղված հիմա մենք ենք օրակարգ դարձրել եկեղեցու հարցը եւ երկրորդ դուք ձեր խոսքում նշեցիք, որ Հայաստանը բռնապետական երկիր է դարձել։ Նիկոլ Փաշինյանը եւ ընդհանրապես ԿՊԱ-ականները մշտապես ասում են, դե եթե բռնապետական ենք, դուք այստեղ ինչ գործ ունեք, ո՞նց եք խոսում։ Հիշեցնեմ, որ ավելի վաղ էլ ասում էր բոլորդ եթե հավատան մամուլին ինչ ամեն ինչ գրում են, դուք բոլորդ ԱԱԾ պատվալներում կլինեք։ Այնպես որ սպասենք, հա, երևի։ Ռուզան, իսկ բռնակալական երկրներում էլ ինչպես է լինում։ Եկեղեցուն են ճնշում, ընդդիմությանն են ճնշում, մամուլին են ճնշում։ Գիտեք, ասում է չես կարող լինել կիսահղի, չէ՞։ Եվ մամուլը չի կարող լինել կիսաազատ։ Ինքը կամ ազատ է եւ գրում է բաներ, որը մեկին դուր է գալիս, մյուսին դուր չի գալիս, կամ պրավդա է, որը գրում են ինչ որ Կրեմլից ասում են գրի։ Հիմա որպես ազատ մամուլի ջատագով ես ասեմ, այո, գրեք, իմ մասին էլ գրում են, չէ՞ բաներ, որոնք իմ դուրը չեն գալի։ Բայց ես հասկանում եմ կամ կա այս այլընտրանքը, կամ կա պրավդան, տրիբունա լյուդու, ռաբոտնիչեսկո ձելո։ Լավ, դրանք է այլընտրանքը։ Այնպես որ ինչի եք զարմանում, որ բռնակալական երկրում մարդիկ իրենց սպանում են ինչպես բռնակալական երկրում իշխանությունները։ Հիմա մյուս հարցին։ Եկեք սովետի ժամանակվա մի անեկդոտ պատմեմ։ Ուրեմն Նադեժդա Կրուպսկան գնում է պիոներների հետ հանդիպան եւ ասում է Լենին պապիկը շատ բարի է։ Պիոներներից մեկն ասում է բարության մասին մի բան կպատմեք։ Ասում է դե մի անգամ ինքը Սակոլնիկիում նստած գիրք էր կարդում, երեխեքը ֆուտբոլ էին խաղում, գորգորում էին, Լենինին ջղայնացնում էին։ Վեր կացավ ասա մեկին բռնեցնես, տվեց sense քիթից արյունը ֆշաց։ Ասում է լավ, բա դրա բարությունը ո՞րն է։ Ասում է կարար չէ իր անել սաղ ընտանիքին էլ գնդակահար էր։
Հիմա Նիկոլ Փաշինյանը, լինելով իր էությամբ նեոբոլշևիկ, այդ նույն վարքագիծն է դրսևորում։ Գոհ եղեք, որ դեռ շնչում եք։ Եվ դա նույն բռնակալական երկրում բռնակալի վարքագիծը։ Այսինքն բռնակալական երկրում բռնակալի վարքագիծը հենց դա է։ Զարմանալու բան չկա։ Հարց կամ մի հարց ու վերջ, Սիվիկ, խնդրեմ։ Քան որ որպես լրագրող եմ հանդես գալիս այլ ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ըստի Ռոբերտ Քոչարյանի օրոք իմ ապրած ապրումներով երևի թե չկիսվեմ, այդ բռնակալական երկրում ապրած քաղաքացու ապրումները նկատի ունեմ, ինչևէ։ Հիմա որպես լրագրող, որը իրեն համարում է ազատ մամուլի ներկայացուցիչ, պարոն Խաչատրյան, խնդրում եմ ասել, Benchբերումները, որ արեցիք QST փաստաթղթից, դրա օրիգինալի կոպիայից էր եւ ինչպես է այդ կոպիան հայտնվել ձեր ձեռքի տակ եւ ինչու ամբողջական փաստաթղթը չեք հրապարակել, այլ միայն որոշակի հատված։ Պարոն Խաչատրյան, ձեր թույլտվությամբ նաեւ երկրորդ հարցը որպես շարունակություն ժամանակին Առավոտ օրաթերթը տպագրել էր ներքին շրջանառության համար, ՀՀԴ ներքին շրջանառության համար կազմված մի շրջաբերական 55 թվագրված, որտեղ ձեր մտահոգություններն էիք հայտնում, այսինքն դաշնակցական ձեր գործընկերները կետերով չանցնեմ, որովհետև շատ ընդգրկուն է, միայն մի մեջբերում օրվա իրավիճակից եւ միջազգային իրողություններից ելնելով, եթե այսօր հրաժարվում ենք ազատագրված տարածքներից, կարող ենք հրաժարվել հայ դատի պայքարից։ Այս ուղով առաջ գնալու դեպքում երկիրը չենք դնելու նորանոր աղետների առաջ։ Փաստորեն ժամանակին ՀՅԴ-ն դեմ էր QST փաստաթղթին, հիմա տարիների հեռվից ասում եք, որ այն մի հոյակապ փաստաթուղթ էր, որը Ադրբեջանը վիճեցրեց։ Այդ ինչ փաստաթուղթը անկեղծ ասած չեմ կարող ասել, չգիտեմ։ Չեմ բացառում, որ այսպես կոչված 004-ի նախնական վերսիան է եղել։ Հիմա ձեր հարցինի պատասխան իհարկե պատճենա։ Ես որտեղից ունենամ հենց այն թուղթը, որը ներկայացվել էր Քիվեստում դրվել էր նախագահներ Քոչարյանի եւ Ալիևի սեղանին։ Պարզ է, չէ՞ որ դա պատճեն է։ Որտեղից ինձ իմ անձնական արխիվներից, որոնք երկար ժամանակ պահել եմ։ Իմ սեփականությունն է, ցակման մասին ինչ խոսեմ։ Բայց եթե իշխանություններն ասում են, որ դա կեղծ փաստաթուղթ է, ուրեմն պետք է ասեն իրականությունը որն է։ Եթե ասում են սա իրական փաստաթուղթ է, պետք է ասեն, որ այդպես իրական փաստաթուղթ եղել է։ Բայց եթե Նիկոլ Փաշինյանը գաղտնազերծում է բոլոր փաստաթղթերը։ Իդեպ իմ հարցը, որ ես իրան տվեցի, ազգաժողովին ինչ ասացի, ամեն ինչ կբացահայտել եք, նշանակում է ոչ մի բան այլևս գաղտնիք չէ։ Բայց եթե որոշեն, որ գաղտնիք է, եւ ես գաղտնիք եմ բացահայտել, ես Նիկոլ Փաշինյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը պիտի հայտնվենք նույն բանտախցում։ Շնորհակալություն։